devi imaginare, Alexander. Picture perfect memories scattered all around the floor. Reaching for the phone, cause I can't fight it anymore. And I wonder if I ever crossed your mind. For me, it happens all the time. It's a quarter after one, I'm all alone and I need you now. Said I wouldn't call but I lost all control and I need you now. And I don't know how I can do without, I just need you now. Another shot of whiskey, can't stop looking at the door. Wishing you come sweeping in the way you did before. And I wonder if I ever crossed your mind. For me it happens all the time. It's a quarter after one, I'm a little drunk and I need you now. Said I wouldn't call but I lost all control and I need you now. And I don't know how I can do without, I just need you now. Guess I'd rather hurt than feel nothing at all. It's a quarter after one, I'm all alone and I need you now. I said I wouldn't call but I'm all alone and I need you now. And I don't know how I can do without, I just need you now. Oh, I just need you now. Yeah. Baby, I just need you now. Hey. Oh, I just Հայրմեր, որեր գինսես, Սուրբ Եղիսիանունքո, եկեսե արքայությունքո, Եղիսին կամքո, որպես էր գինս եվերքրի, ըսաց մեր անապազոտ, տուր մեզ այսոր, և թող մեզ պարտիսմը, որպես և մենք թողունք մեր ոց պարտաբանած, և մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյաս մեզի չարե, զիքոյ արքայություն, Եվ զորություն, եվ փառք հավիտյանս ամեն, օրդնյա Քրիստոս Աստված մեր, հոգևոր օրդնությամբ ազմատանիներս ամուսնական, ձևոր ազգեցինս սա մի սոսա չարաղան դիված կամ կախարդած, այլ ամրացյալ զորությամբ Սուրբ Խաչիկո փրկեսին ամենայն որոգայթից սատանայի, և քեզ վայելե փառք, իշխանություն և պատիվ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն, սիրելի քեզսա վերցրեք հասնացուի մատանին, անցկացրեք ձախ ձեռքին մատնեմատ։
Սիրելի հարցնածու լսեք պես այ մադանին անցկացրեք զախ ձեռքի մատնեմ մատ։ Արյալ ձերն եւ այն տվյալ իաչ նադամա եւ ասե ադամ այս այժմ հոսկեր հոսկերած իմոց եւ մարմին իմ արմնոյմ սա կոչեսի կին զի հարնե յուրմե արա տեսեք նորապսա եկել եք սուտ եկեղեցի պսակվելու ամուսնական սուտ կապը մենք բոլորը սաղոթում ենք որ աստված ես միաբան սիրով պայի փորձ եք ճանասին եւ եկնային անթարան պսակին արժանացնի Բայց երկուսը դեռ գտնվում է կապահաս գիտակից տարիքում եւ շատ լավ գիտակցում, որ կյանքում կան տեսակ փորձություններ, դեիվանդություն, գործերի ձախողություն, աղտակություն եւ այլ դժվարություններ։ Մեր սրտագին աղոթն է, որ Աստված ամեն տեսակի փորձությունից հեռու պահի ձեզ։ Բայց Աստծո կամքն է, որ դուք երկուսը բոլոր պարագաներում մանավանդ դժվարության եւ նեղության մեջ միշտ լինեք իրար օգնական, Տեր եւ Պաշտպան եւ հավատարիմ ունակ այն ուղին, որ այժմ գիտակ մինչեւ իմա։ Հեսա մինչեւ իմա տերես տերեմ։ Մինչեւ իմա տերես տերեմ։ Մինչեւ իմա տերես տերեմ։ Հարցնացու մինչեւ իմա հնազանդ ես։ Հնազանդ եմ։ Եք շարցնեմ։ Մինչեւ իմա հնազանդ ես։ Հնազանդ եմ։ Մինչև իմա հնազանդ ես։ Հնազանդ եմ։ Ձեր այս խոսքերին վկայի Աստված, որ աներևույթապես բազմել է Սուրբ Սեղանը։ Նաև մեր պահապան հրեշտակները, որ լսում են այս Սուրբ աճարը։ Սուրբ աճը, հավետարանը, ոգևորականներիս և ձեր հարազատների ներկայությունը, վկայություն լինի ձեր խոստմանը։ Այո։ Աստված իմ է սոցա, ես սոքա մի սասանեսի, ոգնեցե սոցա Աստված, ի վաղորդեն է մինչև վաղորդյան։ Մինչև է խեղքիր այսպես կանում է, չորսով գալիսել առաջ, ծնողները մնում են այդեղ մինչև վաղորդյան ավարդ։ Thank you.
փոշուց արար եւ մարդուն ստեղծեցիր քո պատկերով ու նմանությամբ եւ նրան դրիր դրախտի մեջ որյանական կյանքը նրան ծարու եւ եկ ստեղծեցիր եւ օրհնեցիր ասելով աճեցեք բազմացեք երկիրը լսվեք եւ նրան տիրեցեք արդ ինչպես մեր նախահայրերի ու նախամայրերի ամուսնություն օրհնեցիր եւ օրհնեցիր քո բոլոր արդարների պսակը Տեր Աստված դու ինքդ այս պահին Օրտին եւ այս յուքի ամուսնական կապը, որովհետեւ դու ես որ նրան սաստրես քաղցր օրտնությանը եւ թանկագին քարերով թագեր դրեցի նրանց կողմ։ Քահանայապետ օրտնեցիր եւ ճշմարիտ խոսքով հաստատեցիր այն ասելով Աստծո միացածը մարդիկ թող չբաժանեն Տեր Աստված դու որ սուրբ ես եւ սուրբերի մեջ ես բնակվում սուրբ է այս յուքի ամուսնական կյանքը նրանց միացրու որպեսզի այս հետ չնկատվեն երկու այն մեկ մարմին իրար միացած նազանդությամբ եւ իրար սիրեն մարգեշ կենցաղով ամբիծ հոգով առանց ծամոթի Եվ պատրաստ լինեն բոլոր բարի գործերի մեջ կատարածելու եւ արժանի լինեն իրենց զավակներին եւ զավակների զավակներին տեսնել։ Ու միշտ փառավոր է, որը որդուն եւ սուրբ հոգուն այժմ եւ միշտ եւ ավիթյանս ավիդենից ամեն։ Հետես եւ մնաց ես նկում նրանց, որոնք ճշմարտությամբ խոսում անուն են խոստովանում, աղաչում, բաղատում եւ կնտրում եմ քեզ մարդասերտը։ Քո իսկ հրամանով օրտնեցինք այս յուքի ամուսնական կապը, այս սուրբ դաջարում, այս սուրբ սեղանի առջեւ։ Եվ հիմա բարերարտե, քո իսկ հրամանով իրենց գլխից վերցնում ենք թագե պսակները եւ իրենց օրտնում եմ սուրբ քաչի նշանով։ Նաև զավակներ շնորհիր իրենց Տեր, ինչպես որ դու ես ուզում։ Տեր Աստված, դու որ ամեն ինչ իմաստությամբ կատարեցիր, որոշ նպատակով հաստատեցիր տիեզերքը, նույն նպատակով պատվեցիր Գալիլեայի Կանա քաղաքում տեղ ունեցող հարսանիքը։ Այս պահին դու ինքդ քո ողորմությամբ օրտնի նաև այս գինու գավաթը, եւ մենք գողություն պիտի հայտնենք պատկերներիդ համար, օրտնություն եւ հարցալ, որը որդուն եւ սուրբ հոգուն Այժմ եւ միշտ եւ ավիթյանս ավիդենից ամեն օրդություն, գողություն եւ փառքոր եւ օրդվո եւ օգնի սրբո։ Օրդություն, գողություն եւ փառքոր եւ օրդվո եւ օգնի սրբո։ Այժմ եւ միշտ եւ ավիթյանս ավիդենից ամեն Քաչի վսաչ ես ու գստեր զիզովա պրկես ես մեզի մեղաց և կեց ուսե շնորի ողորմութ են յուրում, ամենակալ մեր աստված մեր կեց ու է ողորմյա։ Պահպանիչ և հույս հավատացելոս, Քրիստոս աստված մեր պահյա, պահպանյա և օրդնյա, նորոգ ամուսնացյալ ամոր, ըս պեսա թագավորը, ըս հարց թագուհին, ըս խաչ եղբայրը, Քաղաքինը խաչեղբոր ընտանիքը ծնողսը եւ ժամենային ներկա բարեկամությունը սոսա Թովանյա սուրբ եւ պատվական Խաչի մտքովի խաղաղության քրկյա եւ ազատիա երեւելի եւ հանգերը մութիշնամիած արժանավոր երկողության տարավոր սկես դոր եւ ծողկույտ այժմ եւ միշտ եւ ավիդյան սավիդենից ամեն դի խնդրե ձեր նորապսակրի համար բոլորս միասին բարձրաձայն տերնական այլ մեր աղոտքում բարձրաձայն։ Օրդնյար Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն
Haydi, Borel Gineses, Surt Yerisyan, Yeceste Arkanı Sunko, Yeritim Gampo, Borel Sırtını Sırtlis, Uçat Meran Akası, Kurt Mezayko, Yeşol Mezpadik, Borel Sırtmen, Doğuz Meros, Barzabara, Yeni Gampis Gözü Korkusu, Ay, Tüccar, Tüccare, Zikoy Arkayısı, Yeşol Uçu, Yeşol Uçu, a sacred chord David played and it pleased the Lord, but you don't really care for music, do you? It goes like this, the fourth, the fifth, the minor fall, the major lift, a baffled king composing hallelujah, hallelujah. Was strong, but you needed proof. You saw her bathing on the roof. Her beauty and the moonlight overthrew you. She tied you to the kitchen chair. She broke your throne. She cut your hair. And from your lips she drew the hallelujah. I know this room and I've walked this floor. I used to live alone before I knew you. I've seen your flag on the marble arch. Love is not a victory march. It's a cold, it's a broken Thank you.
I did my best, it wasn't much. I couldn't feel, so I tried to touch. I told the truth, I didn't come to fool you. And even though it all went wrong, I stand before the Lord of Song with nothing on my tongue. چه میای سرانی تای سرانی سرانی چه حالا بلا گونه گونه آی سرانی دا چه